ձեզ, ես Գոր Կարապետյան եմ, ես կարտասանեմ ես էյնը, ես են տունը, որ շիներ է Վարպետոհանը, ես են ծորենը, որ պահված է են տանը, որ շիներ է Վարպետոհանը, ես են բուկն է, որ կերել է են ծորենը, որ պահված է են տանը, որ շիներ է Վարպետոհանը, ես են կատունը, որ բռնել է են մկանը, որ կերել է են ծորենը, որ պահված էր են տանը, որ շինել է Վարպետոհանը, ես են շունը, որ գզել է են կատվին, որ կերել է են ծորենը, որ պահված էր են տանը, որ շինել է Վարպետոհանը, ես են կողն է կեր բոզավոր, որ հարույ է տվա են շանը, որ գզել է են կատվին, որ բռնել է են մկանը, որ կերել է են ծորենը, որ պահված էր են տանը, որ շինել է Վարպետոհանը։